2015 թվականից Վատիկանում փետրվարի 27-ը հայտարարված է Սուրբ Գրիգոր Նարեկացու հիշատակի օր։ Այս տարի հիշատակի օրը Սուրբ Պետրոսի տաճարի երգչախմբի մատուռում կատարվեց հայածէս երեկոյան ժամերգություն։ Այժմ և միշտ և յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։ Այս տարի երեկոյան ժամերգությունը նախագահեց Վատիկանում Ամենայն Հայոց Կաթողիկոսության ներկայացուցիչ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանը։ Արարողությանը մասնակցում էին Սուրբ Աթոռի արևելյան եկեղեցիների բաժնի նախագահ կարդինալ Կլաուդիո Գուջերոտտին, Լևոն արքեպիսկոպոս Զաքյանը, Սուրբ Ղազար կղզու Մխիթարյան միաբանության հայերը, Հռոմի քահանայապետական Լևոնյան հայ վարժարանի երգչախումբը, Իտալիայի հայ առաքելական եկեղեցու հոգևոր հովիվները, ֆիլմի գլխավոր հովանավոր ազգային բարերար Վարուժան Ներգիզյանը և հայ համայնքի բազմաթիվ անդամներ։ Որին հաջորդեց հեղինակ պրոդյուսեր Ռուզաննա Ղազարյանի և ռեժիսոր Լիլիթ Մխիթարյանի 2025 թվականի նոյեմբերին լույս տեսած «Նարեկացի» վավերագրական ֆիլմի ցուցադրությունը Վատիկանի ֆիլմադարանում։ Lilit and Ruzanna, so if they want to come here and say something. We are very happy to be here and we are honored that our film screened here.